Ցայք հերոստան կերության եթերում մեդինֆոյի հերթական թողարկումն է բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել են Գյումրու բժշկական կենտրոնի կատվացի և նյարդաբանական ծառայության բժիշկ նյարդաբան Ջուլիա Աբաջյանին։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ ընդունեցիք մեր հրավերը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Բժշկուհի, այսօր ուզում եմ խոսենք մի շատ տարածված երևույթի մասին, հա, ուշագնացության, մեր իրականության մեջ շատ հաճախ են դրանք տեղի ունենում տարբեր մարդկանց հետ, խոսենք դրանց առաջացման պատճառների, հետևանքների մասին, խնդրեի ներկայացնեիք։ Իհարկե, ուշագնացությունները լինում են տարբեր պատճառներով, առաջին հերթին եկեք առանձնացնենք նյարդաբանական պատճառները և ոչ նյարդաբանական, սկզբի համար նյարդաբանական պատճառները կողքի թողենք, փորձենք հասկանալ այլ ինչ պատճառներով կարող են լինել ուշագնացությունները։ Մեծ տոկոս կազմում են սրտային բնույթի ուշագնացությունները, սրտի ռիթմի խանգարումները, սրտի նրանից սկսվող խոշոր անոթների, փականների հետ կապված խնդիրների դեպքում, ի վերջո սրտամկանի ինֆարկտի, սրտի տարբեր հիվանդությունների ժամանակ կարող են լինել ուշագնացություններ։ Ու նյարդաբանական պրակտիկայում ինչով է սա կարևոր արագ ախտորոշել, որովհետև եթե նույնիսկ ի սկզբանե չունենք գլխուղեղի վնասվածք, սրտային տիպի ուշագնացությունները, եթե ինչ-որ որոշակի ժամանակից ավել են տևում, շատ հնարավոր է, որ հանգեցնեն արդեն գլխուղեղի հյուսվածքի խնդիրների, որը որ պետք է համատեղ արդեն վարել նյարդաբանի և սրտաբանի կողմից հիվանդին։ Տարբեր այլ պատճառներ կան, թեկուզ վահանաձև գեղձի թեր ֆունկցիայի դեպքում, մակերի կամների, բարձր ցածր զարկերակային ճնշումների դեպքում, շաքարային դիաբետի դեպքում, երբ արյան մեջ գլյուկոզայի մակարդակը բարձր, ցածր, ցանկացած պարագայում հնարավոր են ուշագնացություններ։ Երևի թե այսքանով, այո, ոչ նյարդաբանական պատճառների մասին, ոչ նյարդաբանական պատճառները լինում են օրգանական բնույթի և ոչ օրգանական բնույթի, մի փոքր նաև ուզում եմ խոսել ոչ օրգանական, ոչ անհանգստացնող բժշկական հանրությանը, ոչ վտանգավոր ուշագնացությունների մասին, օրինակ ցանկացած էմոցիոնալ տատանումներից, թեկուզ շատ լավ լուրից, վատ լուրից, հնարավոր է նաև ցուրտ շոկ եղանակներին, ուժեղ ցավի դեպքում մարդը ուշագնացության ռիսկ ունենա և տվյալ հիվանդ է, եթե տեղյակ է, որ ինքը ունի նման ուշագնացություններ, շատ ավելի լարվում է և հակումը ուշագնացության ավելի է շատանում, քան թե եթե չի մանար իրա հիվանդության մասին։ Դրանք հիմնականում հուզական հոգեվիճակներով են պայմանավորված։ Հուզական ավելի շատ, հոգեբանական մասը մի փոքր ավելի խորը հիմք ունի։ Ուզում եմ նաև նշել, որ շատ նոպայաձև հազի ժամանակ, ծիծաղի ժամանակ, երեխաների մոտ է հաճախ հանդիպում լացի ժամանակ, կարող են լինել նաև ուշագնացություններ նման պարագայում, որ օրգանիզմին հնարավորություն է տալիս արագ վերականգնվել։ Ոչ մի նյարդաբանական դեֆիցիտ գիտակցության վերականգնումից հետո չի լինում, արդեն նորմալ վերականգնված հիվանդը զարթնում է։ Այսինքն ինչ անում ենք, չափի մեջ անենք, եւ լացելը եւ ծիծաղելը չափի մեջ։ Այո, որ մկանային համակարգը հանգստանա ու արդեն հիվանդը գիտակցության է գալիս։ Իսկ հոգեբանական պատճառային մի փոքր ավելի խորը հիմքով դժվար վերականգնվող վիճակներ են։ Մենք իհարկե ունենք Գյումրի կենտրոնում շտաբ ընդունարանում բազմաթիվ անգամ ուշագնացություններով, թեկուզ շտաբ բուժօգնության միջոցով տեղափոխված հիվանդներ ունենք, որոնք միանշանակ այդ պահին իրենց ցուցաբերվում է բժշկական առաջին օգնությունը և հիվանդը դուրս է բերվում այդ վիճակից։ Բայց հետագա ընթացքը հիվանդի վարման միանշանակ ճիշտ է, որպեսզի իրականացվի հոգեբույժի կողմից, ոչ թե նյարդաբանի կողմից, որովհետև բոլորիս մոտ լինում են լարված իրավիճակներ միանշանակ, բայց բոլորս չէ, որ ուշագնացենք լինում, ճիշտ է։ Ուրեմն տվյալ հիվանդի մոտ կա տագնապային ֆոն, որից շատ թեթև այլ հուզական վիճակը կարող է իրեն հանգեցնել նման ուշագնացության։ Եվ այդ տագնապային ֆոնը պետք է դուրս բերվի։ Նյարդաբանը գլխուղեղի, ողնուղեղի, ծայրամասային նյարդային համակարգի բուժող բժիշկն է և նյարդի ցավի դեպքում դիմում ենք նյարդաբանին, բայց երբ որ ցավում է հոգին
պիտի դիմել հոգեբույժի եւ վարվի հոգեբույժի կողմից։ Բայց երբ հերթը հասնում է արդեն հոգեբույժին դիմելու, այստեղ մեր քաղաքացիները մի պահ կանգ են առնում, չէ՞, իրենք իրենց մտածում են, միթե ես ունեմ դրա կարիքը, եւ կարծես թե այստեղ խնդիր է առաջանում, հա՞։ Այո, պետք է սկզբանե վիճակը շատ նուրբ մոտենալ այդ հարցին, փորձել բացատրել հիվանդին, որ ամենաթույլ անհանգստությունից մինչև մեր իմացած լուրջ հոգեբուժական հիվանդությունները վարվում են հոգեբույժի կողմից, պետք չի վախենալ, պետք չի խոշել այդ փաստից, եւ հիմա Փարքաստո Երևանում էլ գոյություն ունեն կլինիկաներ, առանձին կլինիկաներ հոգեբուժական, որոնք հիվանդը կարող է գնալ եւ դիմել հանգիստ սովորական բժշկի հետ, անցնել խորհրդատվություն։ Ենթադրում եմ, որ ստացիոնար հոգեբուժարան ավելի շատ չեն ուզում դիմել հիվանդներ, դրանից են այդ կարծրատիպը ձևավորվել, կդիմեն բժշկին, համապատասխան բժշկին իրենց հիվանդությանը, եւ ավելի արագ, հեշտ կբուժվեն իրենց հիվանդությունից, քան թե փորձեն սկզբից սրտաբան, հետո նյարդաբան, հետո այլ հարակից մասնագիտություններ միանշանակ ճիշտ մասնագետին դիմել։ Մենք խոսեցինք ուշագնացության հիմնական պատճառների մասին, բայց այն նաև ունի հետևանքներ։ Ինչպիսի հետևանքների կարող է հանգեցնել։ Ամենա հաճախ հանդիպող, որ ուշագնացությունը շատ պատահական իրավիճակ է, անհնար, անկառավարելի, եւ ընկնելուց հնարավոր կխուեղի վնասվածքներ կարող ենք ունենալ, որոնք պարտադիր պետք է հետազոտվեն եւ հասկանանք մենք ունենք գլխուղեղին հարված թե ոչ։ Այսինքն առաջին վնասվածք ստանալն է։ Միանշանակ ուշագնացության հետևանք որպես դա։ Պատճառները շատ ավելի վտանգավոր են եւ պատճառներին պետք է ավելի լուրջ վերաբերվել։ Նյարդաբանական պատճառներին անցնելով պիտի նշեմ, որ սուր վիճակներ կան, օրինակ սուր իշեմիկ կատվածը, որի ժամանակ գլխուղեղի արյան շրջանառությունը շատ միանգամից սուր կերպով դադարում է, որից կարող են լինել ուշագնացություններ։ Լինում են նաև ուշագնացությունները բորբոքային պրոցեսների ժամանակ, որը ընդգրկում է գլխուղեղը, մենինգիտներ, էնցեֆալիտներ, նեյրոինֆեկցիաներ, որոնք կարող են ելի հանգեցնել ուշագնացության, պետք է միանշանակ հիվանդը հետազոտվի եւ հասկանանք, ինչից եղավ այդ ուշագնացությունը։ Փարքաստո մենք Գյումրի կենտրոնում ունենք բոլոր հնարավոր եւ տեխնիկական եւ բժշկական հնարավորությունները նման հետազոտություններ անցնելու, 24 ժամյա MRT հետազոտություն, կատ հետազոտություն, եւ գտնենք, ինչից առաջացավ ուշագնացությունը։ Լինում են նաեւ հիվանդություններ, որոնք նյարդաբանական առումով քրոնիկ հիվանդություններ են, եւ որպես հիվանդության դեբյուտ, առաջին անգամ ուշագնացություն լինելու դեպքում հիվանդը նոր դիմում է բժշկի, հետազոտվում եւ ախտորոշվում է իր քրոնիկ հիվանդությունը, որը, այսպես ասած, ենթակլինիկական փուլում է եղել մինչ ուշագնացությունը։ Ոչ մի կերպ չի դրսևորվել, չի անհանգստացրել հիվանդին, բայց ունենք արդեն գլխուղեղի բավականին լուրջ մասի վնասվածք, որը առաջին ձևով դրսևորվում է որպես ուշագնացություն։ Այսինքն այս դեպքում մենք հիվանդին չենք կարող մեղադրել, որ այդ կլինիկական ախտանշանները տեսնելով ինքը ականջի հետևե գցել ու չի դիմել բժշկի։ Դե իհարկե մենք հիվանդին չենք մեղադրում ոչ մի պարագայում, այնպես չի, որ միայն եթե կլինիկական նշանները չի նկատում, ի վերջո բոլորս էլ լինում ենք գրիպ, չգիտեմ, հազ, ականջի ցավ եւ այլն, չենք դիմում բժշկի, բուժվում ենք սովորական դեղորայքներով եւ չենք հետազոտվում, բայց կարող է եւ դրա հիմքում ունենանք հիվանդություն, որը աննկատ մնա մինչեւ արդեն ինչ որ փուլի հասնելը։ Ուշագնացության դեպքեր հիմնականում որ տարիքային խմբի մոտ ավելի հաճախ հանդիպում։ Բոլոր տարիքային խմբերում կարող են լինել, սկսած երեխաներից մինչև մեծահասակներ։ Սկսած մենք նյարդաբանական մեծ հիվանդության, ավելի ճիշտ հիվանդության մեծ սպեկտր ունենք էպիլեպսիա անվամբ, որը բնածին նաև խնդիր կարող է լինել շատ փոքր օրական, նույնիսկ ամսական երեխաների մոտ լինեն ուշագնացություններ, գիտակցության կորստի էպիզոդներ, ցնցումներ, որոնք էլի մենք ամբողջացում ենք ուշագնացության ախտանիշի մեջ։
կարող են լինել հոգեբանական ֆոնի նույնիսկ ուշագնացություններ 7-8 տարեկան երեխաների մոտ, ովքեր չեն ուզում գնալ դպրոց, ասեմ ավելին, կան ձևեր, իհարկե հիմա չեմ ուզում դրա մասին խոսել, բարձրաձայնել, բայց ինքնուրույն ուշագնացության հասնելու, որոնք դպրոցականները բավականին է, այո, դպրոցականները բավականին է ձևերին լավ տիրապետում են։ Պաստորեն, փորձը կա։ Վերջերս Գյումրի բժշկական կենտրոնում նյարդաբաններն էին հավաքվել հանրապետության տարբեր կողմերից, այո, և թեման հիմնականում ցրված սկլերոզն էր, ինչ է այն իրենից ներկայացնում և ինչի հետևանքն է այն։ Ցրված սկլեր, այո, Գյումրի կենտրոնում մեծ դասախոսություն եղավ ցրված սկլերոզի մասին։ Ցրված սկլերոզին տեղյակ ենք հիվանդության մասին շատ վաղուց, ինքը իրենից ներկայացնում է սեփական իմունիտետի գրոհը գլխուղեղի բջիջները պատող միելինային թաղանթի դեմ։ Այսինքն, ինչ որ ցանկացած վիրուսային, բակտերիալ, ինչ որ ինֆեկցիաներից իմունիտետը խթանվում է հիմնականում երիտասարդ մարդկանց մոտ, մոտավորապես 25-ից մինչև 40 տարեկան խթանվում է, և այդ իմունիտետը իր հակամարմինները, որոնք սինթեզվել են, հնարավոր է անցնեն գլխուղեղ արյուն ուղեղային պատնեշը և հանդիպեն միելինային թաղանթին, միելին սպիտակուցին, որին մեր իմունիտետը ծանոթ չի, և դա ընկալվում է որպես էլի հակացին ու սկսվում է գրոհ դեպի միելինային թաղանթ։ Դա շատ կարևոր թաղանթ է գլխուղեղի համար և շատ ձևերով կարող է դրսևորվել իր վնասվածքը։ Անդրադառնալով հենց ուշագնացություններին, էպիլեպսիաներին, հնարավոր է, որ ունենանք առաջին որպես դրսևորում կամ թեկոս ոչ առաջին էպիլեպսիայի նոպաներ, մարդիկ, ովքեր և բնածին և գենետիկորեն ոչ մի ձև էպիլեպսիայի հետ կապ չունեն, երբեք լսած չկան, թե ինչպես է դա տեղի ունենում, ունենում են կյանքում առաջին անգամ էպիլեպսիայի նոպա, որից արդեն գնալով հետազոտական պրոցեսներով հայտնաբերվում է ցրված սկլերոզը։ Ցրված սկլերոզի այս մեր կոնֆերանսի հիմնական թեման, որ բարձրաձայնվում էր, դեղորայքն է, որը ներկապահի դրությամբ, եթե կրիտերիաներին համապատասխանում է, արդեն անվճար տրամադրվում է պետության կողմից, որովհետև այս հիվանդությունը երիտասարդների հիվանդություն է և բավականին ծախսատար բուժում է։ Շատ ուրախ եմ, որ սկսվել է այդ ծրագիրը և ուսամ պետական աջակցությունը արկա է, մի խոսքով։ Հիմա արդեն արկա է։ Հաջորդը կուզենայի, որ կրկին նույն կերպ մանրամասնորեն ներկայացնեինք հենց էպինոպաները իրենցից ինչ են ներկայացնում կոնկրետ այս հիվանդությունը։ Էպիլեպսիան լինում է տարբեր տիպի։ Բուն էպինոպան փորձեմ մի փոքր նկարագրել ոնց է լինում, որպեսզի հիվանդի հարազատը, թեկուզ հենց հիվանդը, եթե նկատում է իր մոտ նման ախտանիշներ, դիմի բժշկի, շատ հնարավոր է, որ դա չլինի էպիլեպսիայի նոպա, բայց հնարավոր է, որ լինի, և մենք ախտորոշենք արագ բուժում ստանա համապատասխան։ Ցանկացած մարմնի մասի, չգիտեմ, դաստակից սկսած, վերջացրած ամբողջ ձեռքով և ամբողջ մարմնով գիտակցության կորիստի նոպաներ են տեղի ունենում, լինում են, որ հիվանդները նկարագրում են սկզբից ձգվեց, հետո ամբողջական մարմինը սկսեց ցնցվել, դա կլասիկ բոլորիս իմացած էպինոպան է, բայց էպինոպաները լինում են նաև այլ տիպի։ Օրինակ, առավոտ զարթնեց երիտասարդ 14 տարեկան տղան, առավոտ զարթնեց, վերցրեց բաժակը, որպեսզի խմի ջուր, բաժակը գցեց, շատ պատահական, չնկատեց, 1, 2, 3, զգաց, որ օրը որ վատ է քնում, այդ օրը ավելի շատ են լինում նման էպիզոդներ, և տեղեկացնում է իր հարազատներին, ախտորոշումնի հետազոտման արդյունքում արդեն պարզ է դառնում, որ մենք ունենք ավել էլեկտրական ակտիվություն գլխուղեղում, որից լինում են նման էպիզոդներ։ Այսինքն ինքնազգացողության վատացում եւ այլն, այսպես ոչ մի կերպ չի եղել, ընդամենը չի կարողացել անել այն
գործողությունները, որը կարողացել էր մինչ այդ։ Հիմնականում երբ եւ որ տարիքում են նկատվում այս դրսևորումները էպիլեպսիկ։ Ցանկացած էպիլեպսիային օպան լինում է մնացին, երբ կան շատ համախտանիչներ, որոնց վրա հիմա շատ չեմ ուզում դնել, բայց նույնիսկ ամսական երեխաների մոտ կարող ենք ունենալ էպիցնցումներ բավականին լուրջ եւ նույն օրվա մի ժամվա մեջ մի քանի սերիական ցնցումներ իրար հետևից, որոնք ծանրագույն վիճակ են օրգանիզմի համար, ստրեսային վիճակ են օրգանիզմի համար եւ որը պահանջում է ինտենսիվ թերապիայում մշտական հսկողություն թե երեխաների եւ թե այլ տարիքում անձանց մոտ, ովքեր կունենան նման տիպի ցնցումներ։ Այդ նոպաների դեպքում ինչ պետք է անեն կոնկրետ հարազատները, այսինքն կամ նրանց մոտ բժշկի այդ պահին շտապ թողնել նոպայի մեջ եւ կանչել բժիշկ, ոչ մի կերպ էպի ցնցման մեջ գտնվող հիվանդին չեն կարող օգնել շրջակա միջավայրում գտնվող անձինք։ Ուղղակի պետք է նրան անվտանգ դիրքի բերել, այսինքն ապահովել, որ գլխուղեղի տակ 4 ինչ որ մի տակ չլինի, ահա, ապահով էպի ցնցումից հետո, եթե տեսնում են, որ վերջացավ այդ ամբողջ process-ը, հիվանդին ցանկալի է շրջել մի կողքի, որպեսզի թուքը եւ կամ փրփուրանման զանգված կարող է լինել այդ ժամանակ, հիվանդի կողմից կլման process-ի խանգարման պատճառով չգնա շունչափող, օրինակ, եւ մենք բժշկական կոչում ենք ասպիրացիա տեղի ունենա դեպի շունչափող եւ բրոնխներ։ Միակ բանը, որ կարելի է անել տվյալ պահին էպիցենտրման մեջ գտնվող անձին, ուղղակի օգնել նրան լինել անվտանգ դիրքում։ Այդքան։ Դիմել շտաբ բուժօգնության, շտաբ բուժօգնությունը արդեն կկազմակերպի հիվանդի տեղափոխությունը հիվանդանոց, եթե կգտնի դրա անհրաժեշտությունը։ Հիմնականում բուժման եղանակ, ասենք, մեթոդ, ասենք, որն է կիրառվում ավելի շատ բուժման, որ մեթոդը։ Միայն դեղորայքային։ Միայն չէ։ Առաջնային մենք դեղորայքային նշանակում ենք անում։ Հասկանում ենք էպիլեպսիայի որ տարատեսակն է, որովհետև մենք ունենք գեներալիզացված եւ պարցիալ էպիլեպսիաներ։ Գեներալիզացված տեսակը այդ ամբողջ մարմինը ընդգրկված է ցնցման process-ում։ Իսկ պարցիալ էպիլեպսիան դա որոշակի գլխուղեղի հատվածի էլեկտրական ակտիվության բարձրացումն է, որ հատվածը, որ վնասված է, այդ հատվածում, այդ հատվածը նյարդավորվող մարմնի մասն է գտնվում ցնցման մեջ, էպի նոպայի մեջ։ Եվ լինում է նաև էպիլեպսիայի տեսակներ, երբ հիվանդը ոչ մի կերպ չի ցույց տալիս, որ նա գիտակցություն չունի։ Օրինակ, հայացքը սառում է, մի քանի վարկյան նույն կետին հառած հայացքը, եթե նա ինչ-որ թեմայի շուրջ խոսում է, այդ խոսքը դադարում է, եւ արդեն գիտակցության վերականգնումից հետո հնարավոր է շատ այլ բանից խոսել կամ ընդհանրապես չխոսել։ Շատ դժվար է սա հիվանդի հարազատի կողմից այս էպինոպան բռնել։ Երեխաների մոտ է շատ հաճախ լինում եւ հարազատները պետք է զգոն լինեն, նկատեն դա։ Առաջին հերթին կատարվում է գլխուղեղի MRT հետազոտություն, որպես հետազոտության ստանդարտ, որ ոսկե։ Հասկանում ենք, մենք ունենք կառուցվածքային խնդիր, էպիլեպսիա առաջացնող գլխուղեղի անատոմիական ձևի փոփոխություն ունենք, թե ոչ։ Երկրորդ հերթին պետք է ստուգել, եթե մենք ստուգել ենք կառուցվածքը, պետք է ստուգել ֆունկցիան, ինչպես է աշխատում։ Ենթադրենք, մենք չունենք որևէ փոփոխություն կառուցվածքային գլխուղեղում, որը կարող է տեսնել MRT-ն։ Ու մենք հաջորդ հետազոտությունը պետք է անենք EEG հետազոտությունը, որը ֆունկցիոնալ ակտիվությունը կորոշի գլխուղեղի, եւ շատ հնարավոր է, որ արդեն ունենանք պատճառ էպիլեպսիայի։ Լինում է, որ դեռ գիտությունը այդ աստիճան չի զարգացել, որ ունենանք այնպիսի հետազոտություն, որ միանշանակ ասի հիվանդը էպիլեպսիա ունի թե ոչ։ Դա երկար հետազոտական process-ներ է, եթե չենք կարողանում պատճառը տեսնել։ Կառուցվածքային միանշանակ կլինի պատճառ,
Բայց մանր մոլեկուլար բաներ MRT-ով չեն երևում, երևում են խոշոր կառուցվածքային շեղումները։ Եվ այստեղ մեզ EEG-ն օգնական է։ Առաջին բանը, որ արվում է, նշանակվում է դեղորայքային բուժում։ Դեղորայքային բուժման ֆոնին շատ հաճախ մենք ունենում ենք էպինոպաների ընդհուպ միջև վերացում։ Բայց պետք է դեղորայքային բուժումը ճիշտ ժամ-ժամ հաշված հիվանդը օգտագործի։ Եթե ի վիճակի չի հիվանդը նման դեղորայքը իր նախաձեռնությամբ խմել, ուրեմն պետք է հարազատները հետևեն, որպեսզի բաց թողում չլինի, որովհետև դեղորայքի դոզան ինչ որ մի օր, ինչ որ մի ժամ բաց թողելու դեպքում շատ հնարավոր է դրան հաջորդող էպիցնցում։ Ներկա պահին ունենք նաև էպիլեպսիայի օջախի, եթե ունենք օջախ էպիլեպսիայի, վիրահատական ձևով դրա հեռացումը։ Իհարկե հետազոտական փուլումը այնպես չի, որ հստակ օգնական է դա մեզ, բայց եթե դեղորայքային ռեզիստենտություն ունենք, այսինքն դեղորայքին հիվանդը չի արձագանքում, խմում է շատ բարձր դոզաներով հակաէպիլեպտիկ դեղորայք, բայց այնուամենայնիվ ունենում է ցնցումներ ու բավականին հաճախ, շաբաթը 1, շաբաթը 2 անգամ, դա հաճախակի ցնցումներ են համարվում, այդ պարագայում ուղղորդում ենք հիվանդներին արդեն էպիլեպսիայի վիրահատական այո միջամտություն հեռացնելու։ Մենք ունենք նաև ցավոք սրտի պատերազմից հետո մեծ թվով գլխուղեղի վնասվածքով տղաներ, որոնք վնասվածքից հետո ձեռք են բերել էպիլեպսիա։ Ունենք գլխուղեղի որոշակի հատվածի բացակայություն, որը կոպիտ սպի է առաջացնում գլխուղեղի մեջ, կամ բեկորների առկայություն, որից անընդհատ գրգռվում է ուղեղի հյուսվածքը և անընդհատ ունենում ենք էպինոպաներ, շատ դժվար կառավարելի վիճակ է դա, եթե չի ենթարկվում դեղորայքային բուժման, ելի ուղղորդում ենք համապատասխան վիրահատության, եթե հնարավոր է իրականացնել։ Մեր ժամանակ արդեն մոտենում է ավարտին, ես կուզենայի, որպեսի վերջում, որպես հորդոր կոչ մասնագետի հղեիք մեր հեռուստադիտողներին։ Որպես հորդոր ուզում եմ ասել, երբեք չթաքցնել հիվանդի հիվանդությունը հատկապես ընդունարանում և բժշկից, որովհետև լինում են շատ դեպքեր, որ հիվանդության մասին դժվար է կողմնորոշվել, արդյունքում կողմնորոշվում, ախտորոշվում այդ ամենը, բայց շատ ավելի արագ, օպերատիվ, ճիշտ ձևով հիվանդին կարելի է վարել, եթե ի սկզբանե հարազատը չթաքցնի, իմանալով հիվանդության մասին, չթաքցնի բժշկից եւ ասի, որ ունենք այսպիսի հիվանդություն, շատ ավելի արագ եւ արդյունավետ կլինի բժշկի գործողությունները, քան թե թաքցնելու դեպքում, երբ որ ստիպված պետք է բազմաթիվ հարցերի միջոցով հազիվ պարզել, թե ինչու՞ն է խնդիրը։ Շնորհակալ ենք շատ հագեցած զրույցի համար։ Խնդրեմ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր Medinfo-ի տաղավարում հյուրընկալել էին Գյումրու բժշկական կենտրոնի կատվածի և նյարդաբանական ծառայության բժիշկ նյարդաբան Ջուլիա Աբաջյանին։ Դե ինչ, եղեք առողջ Medinfo-ների եթերում։